يا سيد انا رجعت على لبنان، اتمنى انك ترجع كمان على لبنان. قرار صادر من مجلس الجامعه تسميه حزب الله الارهابي. Հարև ձեզ, հարգելի ազնվիրներ, հետ իչորեի ժամը 4-ն է, Future-ին սկսինք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կպոխանցենք խորակիրները։ Արյունալի օր Բելջիկայի մեջ, դասնյակ զոհեր և վիրավորներ Բրյուքսելը հարվածած ահապեկչություններու շարքին հետևանքով, Բելջիկա ահապեկչական սպառնալիքի մագարտակը կբարձրացնե առավելակույնի 4-րդի։ Համայն եվրոպական պատրաստվածության ահազանգային թրություն, Հոլանդ գսե, ահապեկչությունը հարվածեց Բելջիկան, սակայն համայն աշխարհ վնասվեցավ։ Բռի գթադաբարդե Բրյուքսելի բայթումները և գսե, Լիբանանը ապահովական տեսանկյունեն միջին արևելքի ամենալավ երկիրն է։ Արյունալի օր Բելջիկայի մեջ, ուր ապահովական ահազանգային թրություն հայտարարվեցավ պատրաստվածության 4-րդ աստիճանի մագարտակով, Պատմության մեջ երկրի մայրաքաղաքը հարվածած մեծակույնը նկատվող ահապեկչություններու շարքին պատճառով։ Երկրի ոստիկանությունը արդեն իսկ ցերպակալած է երկու գասկաձյալ, մինչ օրեր առաջ ցերպակալված էր նաև այլ գասկաձյալ մը Փարիզի ահապեկչություններուն կծով։ Որպես համերաշխության նշան Բելջիկայի հետ, Բրյուքսելի մեջ վար առնված են Եվրամիության թրոշակները Եվրահանձնաժողովի շտաբ բնակարանին մոտ, որուն մոտակայքը կգտնվի մետրոյի գայարանը։ Իսլամական պետություն ահապեկչական գազմագերբությունը ստանցնեց այսօր Բրյուքսելը հարվածած արյունալի ահապեկչություններու պատասխանատվությունը։ Այս մասին հայտնեց իսլամական պետության հետ գաբ ունեցող ԱՄԱԿ քորձակալությունը։ Նշենք, որ ահապեկչություններու շարքը այսօր սկսած էր Բրյուքսելի միջազգային Զավենդեմ օդանավակայանեն, ուր առավոտյան ժամը 8-ին երկու բայթյուն տեղի ունեցած էին։ Գենթաթրվի, որ բայթուցիկներեն մեկը քորձարկված էր մահաբարդ ահապեկիչի մը գողմե։ Երրորդ բայթյունը տեղի ունեցած էր մետրոյի Մալպեկ գայարանի վագոններեն մեկուն մեջ։ Հարձակումներու հետևանքով զոհված է 34 հոգի, գա ավելի քան 130 վիրավոր։ Բելջիկայի առողջապահության նախարար Մեգի Դեբլոկ հաստատեց, որ 14 հոգի զոհված են Բրյուքսելի միջազգային օդանավակայանին մեջ տեղի ունեցած բայթյուններուն հետևանքով, իսկ մետրոյի Լաստիբ քորձարգիչ ընկերությունը հայտնեց, որ մետրոյի Մալպեկ գայարանին մեջ բայթյունի հետևանքով զոհված է առնվազն 20 հոգի, վիրավորված 55-ը, որոնց մեջ 10 հոգին գտնվին ծայրահեղ ծանր վիճակի մեջ։ Բայթումներեն անմիջապես յետք Բելջիկա հայտարարեց սահմանները փակելու մասին, հատկապես Ֆրանսիայի հետ, մինչ խիստ միջոցառումներ որդեգրվեցան Բելջիկայի միջուկային գառույցներուն մեջ։ Բացի այդ, թատրած է նաև Բրյուքսելի գայարանեն թեպի Փարիզ ընթացող բոլոր քնածքներու երթևեկը, մինչ օդակայանը ամբողջությամբ թատրեցուցած է իր աշխատանքը։ Լրացուցիչ ռազմական միավորներ դեղագայված են երկրի վարչապետի Քրասենյակի մոտակայքը, գասկաձելի ինքնաշարժը նշմարվել է յետք։ Դարհանված է նաև թագավորական ամբողջ ընտանիքը ապահովական նկատառումներով։ Դեղի ունեցած ահապեկչական շարքի առնչությամբ խստացած են նաև Բրյուքսելի մեջ ՆԱՏՕ-ի Քրասենյակի անվտանգության միջոցառումները։ Բացի Բելջիկայեն, սպանական Լիսբոն քաղաքի օդակայանը ահազանգային թրություն հայտարարած է, ուր ապահովական մարմիններ լրացուցիչ միջոցառումներ ձեռնարկած են օդակայանի անվտանգության ապահովման համար։ Փարիզի, Լոնդոնի և Մոսկվայի իշխանությունները նույնպես խստացուցած են իրենց երկիրներու անվտանգության միջոցառումները։ Բելջիկայի վարչապետ Շարլ Միշել թադաբարդեց հարձակումները, զանոնք բնորոշելով որպես գույր և փոքրոքի։ Մենք պետք է թիմագայենք այս մարդահրավերին, համերաշխ, միավորված և միասնապար, ըսած է ան։ Հերարցակված մամլո ասուլիսի ժամանակ վարչապետը հանգստության և համերաշխության գոչ ուղղած է ժողովրդին։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդ իր երկրի զորակցությունը հայտնեց Բելջիկային, նկատել տալով, որ ահապեկչությունը համաշխարհային սպառնալիք է, հետևաբար կբահանչե համաշխարհային մագարտակով հակաթարց։ Օլանդ մատնանշեց նաև, որ Փարիզեն յետք Բրյուքսելի նորակույն ոճիրները ցույց կտան, որ ամբողջ Եվրոպան թիրախ է ահապեկչության։ Ֆրանսիայի վարչապետ Էմանուել Վալս, մեկնաբանելով Բրյուքսելյան իրադարձությունները, հայտնեց, որ Եվրոպան պատերազմի վիճակի մեջ է։ Եվրոմիության արտաքին դիվանագիտության ղեկավար Ֆեդերիկա Մոգերինի ահապեկչություններու մասին ԱՄՆ-ն հայտարարություն կատարելու ժամանակ սկսած է արդասվիլ և ստիպված եղած է ընդհատել մամլո ասուլիսը։ ՆԱՏՕ-ի ընդհանուր քարտուղար Յանս Ստոլտենբերգ ցավակցություն հայտնեց Բրյուքսելի մեջ կատարված ահապեկչություններուն համար, զանոնք փնորոշելով որպես վախկոտ հարցակում։
Սուրյո արդակին կորձոց նախարարությունը Բրյուքսելի հարցագումները նկատեց անխուսափելի արդյունքը սխալ քաղաքականություններու եւ ահապեկչության նկատմամբ հանդուր ժողականության որոշ օրագարքեր իրականացնելու համար։ Հեզբալլա դադարեց բայթյումները, սակայն մատնանշեց, որ Եվրոպագը փոցավարի այն նույն հրդեհով, որուն միջոցով գարկմը վարչագարքեր հրգիզած էին Սուրյան եւ Միջին Արևելքը, սակայն միաժամանակ հաստատեց, որ ահապեկչության գարելի է թիմակայել միայն խիզախությամբ եւ միջազգային համագործակցությամբ։ Եգիպտոսի Ազհարի Շեյխը դադարեց հարցագումները, զանոնք նկատելով հագասական իսլամական ուսուցումներուն։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան ցավակցական հեռակիր հղեց Բելգիկայի վարչապետ Շարլ Միշելին այսօր առավոտյան Բրյուքսելի մեջ տեղի ունեցած ահապեկչական բայթումներուն գծով։ Այս ձանր բահուն իմ ցավակցությունն ու զորակցությունը կհայտնեմ ցեզի բարեկամ Բելգիկայի ժողովրդին եւ զոհվածներու հարազատներուն, մաղթելով ոգիի արիություն եւ համբերություն, ասավ Սարգսյան, ավելցնելով, որ Հայաստանը խստորեն կդադարե ահապեկչության որևէ դրսևորում եւ հանձնարու է այդ չարիքին դեմ միջազգային պայքարին իր ներդրումը բերելու հարցին։ Լիբանանի արդակին կորձոց նախարարությունը իր գարկին խստորեն դադարեց Բրյուքսելի բայթումները եւ ասավ. «Հավատաթր ժողականները կսպաղին, եթե կգարձեն, կսխալին, եթե կգարձեն, որ փոխադրամիջոցները հարվածելով պիտի գարենանք քաղաքագիրտ աշխարհին գաբերը անջատել»։ Լիբանանի արդակին կորձոց նախարարությունը նաեւ նշեց, որ այս հարցագումները առավել եւս կամրապնդեն ահապեկչության դեմ պայքարելու մեր վճռագամությունը։ Լիբանանի խորհրդարանի նախագահ Նաբիհ Բրի ռեժիի հանդիսության ընթացքին ցավակցություն հայտնեց Բելգիկայի իշխանություններուն Բրյուքսելի արյունալի բայթումներուն գաբակցությամբ եւ ընդգծեց, որ Լիբանանը շնորհիվ իր ազգային երկխոսության, միասնականության, բանագին եւ ապահովության կարողացած է գրել գաղտականներու փերը։ Բրիի խոսքով պատմության մեջ չի եղած 4 միլիոն նոց երգիրմը, որ գրած է 2 միլիոն գաղտականներու փերը, ինչպես այժմ կբադահի Լիբանանի բարակային։ Եվրոպայի մեջ գաղտականներու թիվը կգազմի 0.11/100, մինչդեռ Լիբանանի մեջ 50/100, ասավ Բրի եւ նկատել տվավ, թե այս հրաշք երկրին արժեքը միայն լիբանանցիները չեն գիտեր եւ թե արաբներն ու եվրոպացիները Լիբանանը ավելի կսիրեն, քան մենք զմեզ։ Բրի նաեւ ընդգծեց, որ Լիբանանի դակնաբներուն կարելի է սահմանադրական լուծումներ գտնել եւ դեղի ունենան նախագահական ընդրությունները։ Բրիի խոսքով Լիբանանը ապահովական տեսանկյունից Միջին Արևելքի ամենալավ հողադարածքն է, իսկ դնդեսական կարողություններուն գրնամրցիլ եւ կերազանցել աշխարհի երկիրներուն մեծամասնության։ Լիբանանյան ուժերկուսակցության ղեկավար Սամիր Ժաժա Մարաբի մեջ դարաձաշրջանի ահապեկչության դեմ պայքարի խորհրդաժողովի ընթացքին հայտարարեց, որ եթե միջազգային ընտանիքը լուրջ է ահապեկչության դեմ պայքարին մեջ, ապա պետք է պայքարի ահապեկչության բոլոր երևույթներուն դեմ եւ չփավարարվի միայն գարկմի երևույթներուն դեմ պայքարով։ Ըստ Ժաժայի, Սուրյո մեջ հատկապես ահապեկչության դեմ պայքարը կբահանջի Սուրյո նախագահի վարչագազմի որակումը ահապեկչական մագի ապահովության խորհրդին կողմէ։ Ժաժան նաեւ հարցտվավ, թե ինչպես կարելի է պայքարել Դաեշի դեմ առանց պայքարելու Բաշարել Ասադի վարչագահին դեմ։ Նկատի առած, որ Դաեշը վերջին 3 տարիներուն սպանած է շուրջ 4000 քաղաքացիներ, մինչդեռ Սուրիական վարչագահը նույն ժամանակահատվածին սպանած է դասնյակ հազարավոր քաղաքայիններ օտուժի եւ հրեդանիի օգտագործմամբ։ Միջազգային լուրերով Կուբայի մեջ Միացյալ Նահանգներու եւ Նախագահ Բարակ Օբամայի եւ Կուբայի առաջնորդ Ռաուլ Կաստրոյի հանդիպումեն հետո մամլոյի Միացյալ Ասուլիսի ընթացքին գողմերը նշեցին, որ ժողովրդավարության եւ մարդու իրավունքներու հարցով լուրջ դարացայնություններ կան։ Այս մասին հաստատեց Օբամա, սակայն ըստ Կուբայի պետական խորհրդի ղեկավար Ռաուլ Կաստրոյի երկիրներուն միջև դարացայնությունները չեն անհետանար, քանի թեր Միացյալ Նահանգներ երկագի չափանիշներ կգիրառի։ Կուբայի ղեկավարը պատրաստակամություն հայտնեց համագործակցելու Միացյալ Նահանգներուն հետ միայն արևդրային ամբարգոյի չեղարկման բարակային, որ գործի արդեն 54 տարի է ի վեր։ Կաստրո հերքած է Կուբայի մեջ քաղաքական փանդարգյալներու արգայության մասին Օբամայի դիտարկումը, ասելով, որ իր երկրին մեջ չգան նման անձեր։ Օբամա իր ղարքին Կաստրոյի հետ զրույցը որակած է հաջելի եւ ազնիվ։ Եվ այժմ ցանուցման ընդմիջում որ մեի եք, իշխանությունը շատ լուրջ կվերապերի ընդիմության յուրաքանչյուր ողջամիտ առաջարկություն, գսե Աբրահամյան։
Հայկական լուրերով ավելի քան 60 հասարակական գազմագերություններ եւ 10 արդախոր հրթարանական քաղաքական ուժեր այսօր ազգային ժողովին մեջ քննարկեցին ընդրական օրենսգիրքի նախագիծը։ Մինչ այդ Հայաստանի վարչապետ Հովիկ Աբրահամյան հայտնեց, որ եթե ընդրական օրենսգիրքի նոր նախագիծին վերաբերյալ ընդդիմության կողմի ողջամիտ առաջարկները լան, ապա անոնք կընդունվին։ Աբրահամյան լրակրողներուն հետ զրույցի ընթացքին ասավ. Փանակցիլ չի նշանակել զիջիլ։ Մենք շատ լավ ձևավորված մշակույթ ունենք։ Կփանակցինք ընդդիմության հետ, որ լսենք ողջ միտ առաջարկություններ։ Եթե ըլլան նման առաջարկություններ անպայման կընդունվեն իշխանություններուն կողմէ։ Վարչապետը վստահեցուց, որ իրենք շատ լուրջ կվերապերին ընդդիմության յուրաքանչյուր ողջ միտ առաջարկության հետ։ Նշենք, որ ընդդիմ իշխանությունները համաձայնած են 4+4+4 ցեվաչափով քննարկել ընդրական օրենսգիրքի նոր նախագիծը։ Այդ ցեվաչափը առաջարկած էր ընդդիմադիր հայ ազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Հայաստանի զինված ուժերու ղեկավար գազմի գործնական հավաքներու սկիզբին ընթացքին հայտարարեց. Դարևերջին զինված ուժերը ստացան որակավես նոր սպառազինություն եւ հետագա մատակարարման երաշխիքներ։ Հայաստանի նախագահ Փանագի քերակույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյան պաշտպանության նախարարության վարչական համալիրին մեջ ներկա գտնվեցավ Հայաստանի զինված ուժերու ղեկավար գազմի գործնական հավաքներու սկիզբին, որուն մասնակցեցան Փանագի բոլոր զորամիավորումներու հրամանատարները, ղեկավարման մարմինները, ինչպես նաև pedagogan կառավարման եւ դեղական ինքնակառավարման մարմիններու ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան նախագահ Սարգսյանին զեկուցեց հավաքներու ընթացքին նախադեսված նախաձեռնություն ներուն մասին։ Այս առիթով արդասանած իր խոսքին մեջ Հայաստանի նախագահը անդրադարձավ հավաքներու կարևորության, շեշտելով. Ընթացիկ հավաքի կարևորությունը պայմանավորված կնկատեմ նախ եւ առաջ այն հանգամանքով, որ ադիգա դեղի գունենա Հայաստանի անվտանգության միջավայրին վրա ազդող արդակին զարգացումներու եւ մեր պետության ներքին կյանքին մեջ գառավարման համագարկին մեջ դեղի ունեցող սահմանադրական փոփոխություններու հանգրվանին, ինչ որ մեզմե յուրաքանչյուրեն նոր մոդեցումներ եւ նոր չանքեր կբահանջի։ Սարգսյան անդրադարձավ նաեւ նախորդ տարի շփմանքի ձին մեջ արցանակրված վերիվայրումներուն, ինչպես նաեւ Հայաստանի մերձակայքը հատկապես Սուրյո եւ Ուկրաինայո մեջ դիրող իրավիճակին։ Դարևերջին զինված ուժերը ստացան որակապես նոր սպառազինություն եւ հետագա մատակարարման երաշխիքներ։ Ավելի կարեւոր է, որ մշակածեք ցեր օգտագործած եզրույթով զինված թիմակայությունը զսպելու նոր հայեցակարգ, ասավ Սարգսյան, առաջարկներ ներկայացնելով եւ համապատասխան ցուցմունքներ տալով հավաքներու մասնագետներուն։ Նախագահը նաեւ պատասխանեց հավաքի մասնագետները հետաքրքրող բազմապնույթ հարցումներուն, որոնք հատկապես կվերապերեին Ղարաբաղի Դակնաբի խաղաղ լուծման փանակցային գործընթացի ներգա հանգրվանին, սահմանամերձ բնակավայրերու խնդիրներուն, ճաշնագից պետություններուն հետ համագործակցության ընթացիկ հարցերուն, ազատամարտիկներուն, վետերաններուն եւ զինվորներուն ընկերային պայմաններու բարելավման իմաստով նախադեсվող ծրագիրներուն։ Յահգի մեջ Գերմանիոյ նախագահության հադուկ ներկայացուցիչը եւ Միսկի խմբակի համանախագահներ վերահաստատեցին իրենց հանձնառությունը Լեռնային Ղարաբաղի Դակնաբի խաղաղ բանակցային լուծման նկատմամբ։ Անոնք հայտարարությամբ նշեցին, խաղաղության հոլովույթին մեջ առաջընթաց արցանակրելու համար կարևոր է, որ կողմերը ձեռնարկեն բոլոր միջոցներուն հանուն բռնութենեն խոսապելու, մասնավորապես այն բռնութենեն, որ գանձրաթարնաշփման գիծին եւ հայ-ազրբեջանական սահմանին վրա բնակող քաղաքայիններուն վրա։ Այս առընչությամբ մենք գաչակցինք Յահգի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Քեսպերչիկի հայտարարության, որով գողմերուն գոչ կուղվեր խստորեն հարկելու Զինաթուլի թրությունը Նովրուզի դոնագադարության եւ Սուրբ Զադիգի ժամանակ։ Հայտարարության մեջ նաեւ ընդգծվեցավ, որ Յահգի մեջ Գերմանիո նախագահությամբ վիդի շարունակվին աշխատիլ հագամարտող գողմերուն հետ խնդրի լուծման դարերուն շուրջ, նվազեցնելու բռնության վտանգները եւ իրականացնելու ծրագիրներ, որոնք պիտի նպաստեն ժողովուրդներու միջև անմիջական շփման։ Միացյալ Նահանգներու հայտարարի հանձնախումբի իրավական հարցերով դնորեն Ռաֆիկ Արաքաշյան, կոնգրեսի հայկական հարցերու խումբի ներկայացուցիչներուն, ինչպես նաև շարք մայլ կոնգրեսականներուն եւ ձերագուտականներուն ներկայացուցած է 2017 թվականին Միացյալ Նահանգներու կողմէ դրամատրվող արդակին օկտոբերյան շրջակի ձեններս ամերիկահայ համանքի առաջնահերթությունները։ Ներկայացված են 7 հիմնական առաջարկներ հայկական հարցերով հատկացումներուն առումով։ Առաջարկված է միջազգային զարգացման համար հատկացվող գումարներին $5 միլիոն դրամատրել Լեռնային Ղարաբաղին Ստեփանագերդի մեջ Բարոնուհի Քարոլայն Քոքսի անվան վերագանքնողական գետրոնի զարգացման համար։ Առարգված է նաև Լիովին գասեցնել Բաքուին դրամատրվող ռազմական որևէ օգնություն, մինչև Ադրբեջանը հարաճնակից են իդ չքաշե արցագազենները եւ ի վերջո չիրականացնե L7 Eagle Ad Royce փանացեվով ներգայացված քայլերը։
Երրորդ առաջարկն է 40 միլիոն դոլար տնտեսական օժանդակություն դրամատրել Հայաստանին, բացի այդ, կառաջարկվի հավելյալ 10 միլիոն դոլար դրամատրել Հայաստանի մեջ Սուրիա-Հայերու խնդիրներու լուծման նպատակով։ Առարգված է նաև Վրաստանին դրամատրվող օժանդակության 10% հատկացնել Ջավախքի մեջ աշխատադեղերու ստեղծման։ Վերջին երկու առաջարկներն ալ հետևյալներն են. Խստացնել 1992 թվականի ազատության աջակցման փանացեվի 907 մասը, որ գարնչվի Միացյալ Նահանգներու կողմէ Ադրբեջանին դրամատրվող օգնության արգիլման, և ի վերջո վերջ տնել Ղարաբաղի հագամարդության ղարքավորման փանակցային գործընթացին մեջ Ղարաբաղի ժողովրդի և իշխանություններու մեկուսացման։ Հարգելի ակնթիռներ, կհասնենք հաղորդման ավարտին, վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Արյունալի օր Բելգիկայի մեջ, տասնյակ զոհեր և վիրավորներ, Բրյուսելը հարվածած ահապեկչություններու շարքին հետևանքով։ Համանի եվրոպական պատրաստվածության ահազանգային թրություն, Օլլանդ ահապեկչությունը հարվածեց Բելգիկան, սակայն համայն աշխարհ վնասվեցավ։ Բռի գտադաբարդ Բրյուսելի բայթումները և գսե Լիբանանի ապահովական տեսանկյունին միջին արևելքի ամենալավ երկիրն է։ Ցտեսություն։